հեղափոխության դրոշը։ Եվ այս տնտեսական հեղափոխության դրոշը տանում է Հայաստանի Հանրապետության ազատ արժանապատիվ հպարտ աշխատասեր քաղաքացի, որին իմ անձնական ուղերձը դեռ ընդդիմադիր ժամանակներից եղել է հետևյալը, երբ որ այն ժամանակ ասվում էր, որ վայ, մարդիկ չեն հավատում քաղաքական գործիչներին, մարդիկ չեն հավատում ընդդիմությանը, մարդիկ չեն հավատում իշխանությանը, եւ իմ ուղերձը չի փոխվել։ Եվ ես էլի շարունակում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, կարևոր չէ, դուք հավատում եք իշխանությանը, թե չեք հավատում։ Կարևոր չէ, դուք հավատում եք ընդդիմությանը, թե չեք հավատում։ Կարևորն է, որ դուք հավատաք ինքներդ ձեզ, ձեր ուժին, ձեր տաղանդին, ձեր քաղաքացիությանը, մեր ընդհանուր հայրենիքին եւ մեզնից յուրաքանչյուրի անհատական ջանքին, որովհետեւ մենք ապացուցել ենք այդ բանաձևի իրավացիությունը, որ Հայաստանի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը մեզնից յուրաքանչյուրն է, եւ ես կոչ եմ անում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընդհանրապես հայությունը 2020 թվականին առավել հետևողական գործի հետևյալ բանաձևով, ես ամ մեջբերում եմ յուրաքանչյուրը ինքը իր համար պիտի ասի, հանկարծ այլ մեկնաբանություն չտրվի, եւ այդ բանաձևը, որ ես առաջարկում եմ, որ յուրաքանչյուրը որդեգրի ինքը իր համար, եւ բնականաբար ես էլ ինձ համար պետք է որդեգրեմ, հետևյալն է. Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը ես եմ։ Շնորհակալ եմ։